Պարոն Գրիգորյանը Քրիստինե Վարդանյանի հարցին ի պատասխան, փառաբանելով, որ փակ քննարկումների իրավունք չունեն հրապարակել, չհերքեց այն հայտարարությունները Փաշինյանի, որ Տավուշում սահմանազատում, սահմանագծում իրականացվել է Ադրբեջանի կողմից սպառնալիքի պայմաններում։ Սա որպես փաստ արձանագրենք։ Շատ կարճ մի քանի բան։ Նախ Վրաստանի օրինակի ժամանակ պարոն Գրիգորյանն ասեց, դե ամբողջությամբ սահմանազատումը որ համաձայնեցնեն, կբերեն վավերացման։ Հիմա սայլն ու էշը առաջ ու հետ են։ Վրաստանի դեպքում ինձ արտգործնախարարությունը գրավոր պատասխանել է, որ ձևավորվել է 97 թվին միջպետական հանձնաժողով, որի արդյունքում ստորագրված արձանագրությունների համաձայն կողմերը որոշել են սահմանազատման հարցերը քննարկելիս եւ այլն կանոնակարգումը արձանագրությունով արել են, ոչ ազգային ժողով են բերել, ոչ կառավարություն է վավերացրել, համարել են կանոնակարգը հայ-վրացական սահմանազատման արդեն որպես փաստ։ Ի դեպ, 147 կիլոմետր հատվածը սահմանազատված է, հետագա սահմանազատման թեման եւ այլն։ ԵԱՀԿ հիմնարար փաստաթուղթն է։ Եթե ամբողջը համաձայնեցված չէ, ապա ոչինչ համաձայնեցված չէ։ Այս սկզբունքն է, որը միշտ գործում է, ի տարբերություն Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ սահմանազատման։ Պարոն Գրիգորյան, դուք որ ասում եք սահմանի վերականգնում է, այս կանոնակարգի վերնագրում բա ինչի է գրած սահմանազատում։ Գրեք սահմանի վերականգնում։ Ի դեպ, համատեղ հանձնաժողովի գործառույթների մեջ միայն սահմանազատում է տրվում, սահմանագծում որ չկա, բա ոնց էր Տավուշում։ Տիկին Գրիգորյանի հարցին դուք ասում եք, երբ որ հարցնում է, երբ քաղաքացին տեղյակ լինի ներքին հան ջերմուկ, դուք ասում եք, այ որ ազգային ժողովը վավերացնի, մի օր հաղորդագրությունով Հայաստանի քաղաքացին տեղյակ կլինի։ Այս առանց վավերացման, բա Կիրանցի համար Հայաստանի քաղաքացին ինչով տեղյակ եղավ։ Ասում եք քարտեզ, բա Շուռնուխի բնակիչը 20 թվականի դեկտեմբերին GPS-ները ձեռով ոնց տեղյակ եղավ, որ իրանց գյուղի մի հատվածը տրվում է Ադրբեջանին։ Պարոն Գրիգորյան, ինչ հարցով է կառավարությունը դիմել Սահմանադրական դատարան այս կանոնակարգի հետ կապված։ Ինչ հարցով է դիմել, այսինքն կոնկրետ հարցադրումը որն է եղել։ Նորից կրկնում եմ հարցը։ Ներքին Հանդ գյուղ։ Մի ամիս, երկու ամիս առաջ Նիկոլ Փաշինյանը կանգնած Ներքին Հանդում խոսում էր Տավուշի այդ սահմանային սյուների մասին։ Ներքին Հանդ գյուղում երբ է լինելու սահմանազատում, սահմանագծում, որ այլևս սոսիների պուրակը չկտրվի ադրբեջանցիների կողմից, որ Ներքին Հանդի բնակիչը իր հանգուցյալ հարազատին կարողանա գյուղի գերեզմանատանը հուղարկավորել եւ ոչ թե բերել Կապան։ Ավարտեք, պարոն Մանուկյան։ Ներքին Հանդում, Ջերմուկում, Գեղարքունիքում կոնկրետ, այսինքն դուք առնվազն ձեր մտքում ունեք սխեմա, երբ է լինելու։ Եվ ամենասկզբից խոսվեց ռուսական տարբերակի։ Վերջացնում եմ։ Ռուսական, ռուսերեն տարբերակի մասին։ Ռուսերեն տարբերակի եւ հայերեն տարբերակի մեջ կա առնվազն մեկ անհամապատասխանություն։ Ռուսերեն տարբերակում գրված է Азербайджанская ССР, դա։ Ճիշտ եմ, չէ՞ ասում։ Այստեղ ինչ է գրել, ինչպես։ Վերնագիրը Ադրբեջանի Հանրապետություն չի, Ադրբեջանական Հանրապետությունը, Азербайджанская республика, ոչ թե Ռեսպուբլիկա Ադրբեջան։ Ոչ, դա անկյունաքարային բան է։ Հայաստանի Հանրապետությունը Հայաստանի Հանրապետություն, ոչ թե Հայկական Հանրապետություն, ի տարբերություն Ադրբեջանի, որ իրեն հռչակեց Ադրբեջանական Հանրապետություն։ Մոտեցման, աշխարհաքաղաքական մոտեցման հարց է։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան։ Ես դուք ասացիք, ես չհերքեցի կամ ես ոչ հերքեցի, ոչ հաստատեցի։ Դե արդեն բավական է։ Չէ, դե բալանս պահենք, էլի խնդրում եմ։ Դուք Ներողություն, նշումներս լավ չեմ կարողանում բան անեմ։ Հա, շատ կարևոր մի հարց, պարոն Մանուկյան, որը ես շնորհակալություն, որ այդ հարցը բարձրացնում եք, որովհետև Սահմանազատում եւ սահմանագծում, բացի դասական դասագրքային սահմանումներից, որևէ տեղ դետալիզացված նկարագրություն կամ իմպերատիվ նկարագրություն երկրների համար, ես ձեզ անկեղծ ասեմ, գոյություն չունի։ Սահմանի վերականգնել, այո, սահմանազատում է։ Իսկ ով է ասել, որ սահմանի վերականգնելը սահմանազատման գործընթաց չէ։ Եթե դուք ինձ ասեք, որ կա մի նորմ, որը պարտադիր է բոլորիս համար, կամ գոնե Հայաստանի Հանրապետության համար, այդ պարագայում ես, բայց խնդրում եմ մեր ներօրենսդրական հակասությունը չբերեք, որովհետև այո, մենք ունենք։ Մեր մոտ սահմանապահ զորքերի բլոկում մի սահմանում է տված ցավոք սրտի, տարածքայինում մեկ այլ։ Սահմանազատումը եւ սահմանագծումը տեղերով խախտվել է։ Մենք դրա հետ բախվել ենք, բայց ես կարծում եմ հիմա դրա վրա չֆիքսվենք։ Բայց գլոբալ իմաստով ոչ սահմանազատում, ոչ սահմանագծում դետալիզացված կանոն ինքը գոյություն չունի։ Կողմերը սահմանազատող, սահմանագծող կողմերը իրենք են պայմանավորում այս կամ այն ֆունկցիայի շրջանակը։ Եվ այս իմաստով ես հակասություն չեմ տեսնում։ Սահմանի վերականգնումը նույնպես սահմանազատում է։ Ես, պարոն Մանուկյան, անկեղծ չեմ կարող ձեզ ասեմ հաջորդ հատվածը որն է լինելու։ Ասեմ ինչի, որովհետև մեր պայմանավորվածությունը ադրբեջանական կողմի հետ հետևյալն է, երբ որ մենք կանոնակարգերը ներպետական ընթացակարգերով հաստատենք եւ փոխանակվենք ծանոթություններով, մենք ունենալու ենք հերթական հանդիպումը, որտեղ պետք է քննարկենք եւ որոշենք հետագա հատվածների հարցը։ Հիմա նախ կոռեկտ չի լինի այդ իմաստով, որ ես ասեմ իմ ցանկությունը, երկրորդը իրոք չկա այդ պայմանավորվածությունը, ըստ այդմ ես ձեր հարցին չեմ կարող թե ներքին հանդի հետ կապված, թե որևէ այլ կետի։ ՍԴ դիմելու կներեք, եթե ինչ-որ բան բաց ՍԴ դիմելու հարցադրումը։ ՍԴ պարոն Մինասյանի հարցին պատասխանելիս ես, եթե դուք Վրաստանի հետ եք զուգահեռ ես հիշում եմ հետևյալը, որ Վրաստանի գործընթացի արդյունքները միևնույնն է պիտի գա ազգային ժողով։ Ես չեմ կարծում, որ այն ինչ որ հանձնաժողովները պայմանավորվեն վերջնականա կողմերի համար։ Դա ուղղակի հնարավոր չի իմ կարծիքով։ Չնայած որ այնտեղ էլ է վերականգ։ ՍԴ դիմելու հարցադրումը ինչ ա եղել, այս փաստաթղթի շուրջ եզրակացություն տալը։ Դե բայց ես բովանդակությունը ասեմ, պարոն Մանուկյան, անկախ իրավական գործընթացներից, հիմա իր մեջ սկզբունք է պարունակում, սկզբունք կա եւ երևույթ կա, որ այս գործընթացը բանակցային երկկողմ ճանապարհով գնալու, որը նաեւ անվտանգային բաղադրիչ է, որը կարծում եմ, որ պետք է արժանանա թե սահմանադրական դատարան եւ թե ազգային ժողովի գնահատական։ Արձագանք։ Նախ սահմանազատման սահմանագծման կապված պետական սահմանի մասին օրենքում սահմանումները կան։ Ինչու է հարցնում սահմանադրական դատարան, ինչ հարցադրումով է դիմել։ Այս կանոնակարգի սահմանադրականությունը ճշտելու սահմանադրական դատարանը չեղած հարցադրմանն է անդրադարձել Հայաստանի անկախության հռչակագրի։ Եթե նույնիսկ անկախության հռչակագրին անդրադարձել է Ալմաթայի հռչակագրի հետ համեմատություն իրականացնելու, վերջում Ալմաթայի հռչակագրի հետ կապված որևէ բան չի արել։ Եվ ուղղակի երբեմն Նիկոլ Փաշինյանի 24 թվականի օգոստոսի 23-ի ուղերձից գրեթե ամբողջությամբ հատվածներ պատճենելով տվել է մի եզրակացություն, որը շատ պետք է այս իշխանություններին։ Սա ուղղակի արձանագրենք։ Պարոն Գրիգորյան, նորից եմ կրկնում, երբ որ դուք ասում եք, որ Հայաստանի քաղաքացին վաղը մյուս օր այդ օկուպացված տարածքների ազատագրումը երբ է տեսնելու, երբ որ սա վավերացնեն, ու հարցադրում ես, օրինակ, Կիրանցում առանց սրա վավերացման ինչպես եղավ, որովհետև օրինակ այստեղ կա մի դրույթ, սահմանամերձ սկզբունքների հետ կապված, սահմանամերձ տարածքների բնակիչների համար իրենց ավանդական տնտեսական գործունեության համար պայմանների ստեղծում։ Դիցուք, եթե այս արձանագրությունով լիներ, օրինակ, Կիրանցում, միգուցե Կիրանցի կամուրջը ադրբեջանցիների կողմը չանցներ եւ մերոնք էլ շփթփ ինչ որ նոր ճանապարհ չսարքեին, որ չգիտեմ, Աստված մի արասցե, մի ձմեռային եղանակից հետո ինչ վիճակում է հայտնվելու։ Սրա մեջ է տարբերությունը։ Նույնը վերաբերում է Շուռնուխին, որտեղ GPS-ով արեցին, որտեղ գաղտագողի արեցին, որտեղ ճանապարհի հսկայական հատվածը հակառակ նույնիսկ Հայաստանի պաշտպանության նախարարի դրած ստորագրության զիջեցին Ադրբեջանին։ Այսքանը։ Ունեք արձագանք։ Պարոն Մանուկյան, երկկողմանի կոնսենսուսներ ունենալ կամ չունենալուն շատ բաներ կա, որ այդպես լինի, բայց այնուամենայնիվ սահմանազատման գործընթացը երկու կողմերի համաձայնության առարկա է, ոչ թե միակողմանի։ Հիմա եթե մենք դնենք, ձևակերպենք թղթի վրա մեր բոլորիս ցանկությունները, այդ իմաստով կարծում եմ մենք տարբեր ցանկություններ չունենք, բայց այդ պրոցեսը ոչ մի բանով չի ավարտվի կամ կավարտվի ոչինչով։ Այո, իրավիճակ է, որտեղ պետք է բանակցել, գտնել կոնսենսուսներ, համոզել, առարկել, վեճել, բայց ունենալ արդյունք, որովհետև հիմա, այո, շատ հարցեր կա, որոնք ես էլ կցանկանայի, որ այլ կերպ տեղի ունենար, բայց դրա ալտերնատիվը այն չէր, որ այլ կերպ տեղի ունենար, կարող է ընդհանրապես ոչ մի բան տեղի չունենար կամ շատ ծանր հետևանքներ պարունակող երևույթների բախվեինք։ Դրա համար այդ իմաստով, որքան էլ համաձայնվեմ ձեզ հետ, բայց մի հատ էս տեսանկյունից եկեք հարցին նայենք։ Սա կոնսենսուս է, որին հաջողվել է հասնել, կամ գնում ենք այս ուղղությամբ, կամ չենք գնում։ Հիմա ինչի՞ է ձեզ թվում, որ ավելի լավ արդյունքներին կամ ավելի լավ այն հնարավորությունը, որ այսօր կա, արդյունավետ է թե չէ, ռիսկերը ավելացնում է թե զսպում է, եւ իմաստ ունի թե ոչ։ Ես կարծում եմ իմաստ ունի, ռիսկերը նվազեցնում է, նկարագրությունն էլ կամ բովանդակային նկարագրությունը օպտիմալ է, որպես սուվերեն պետություն գործընթացի հարևանի հետ գործընթաց սկսելու համար այս։